Ֆելո, երկիշ դառնալու համար փող է պետք։ Երկը փող է, բարերը փող է, կլիպը փող է, սաղ փող է։ Ախրայ Ռուսան ջան, ո՞նց կարա կասայից փող կորի, ես չեմ հասկանում։ Այդ անտեր կասանելով Հայաստանի բյուջեն չի որ վրից փող պակասի խաբար չլինի։ Ուժեղ արագացրու, պատշկամբում սրտե հապրընկվել չեմ կարողանում անջատել, շուտ արա։ Լավ, ես գնամ գործերով զբաղվեմ, հաջողություն տերի ջան։ Ուշո, Full House, Իրաքի օրը, 21:30-ին Armenia TV-ի եթերում։